Երևանի ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու շաբաթվա ընթացքում 76 երթուղիներում փաստացի սպասարկել է ընդհանուր թվով 4579 շարժակազմ, նախատեսված 4691-ի փոխարեն, 112-ով պակաս կամ մինուս 2,4%։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ սպասարկման ենթակա ավտոբուսների քանակի վերաբերյալ՝ 40 միավոր անսարք, որից Ման մակնիշի 87 միավորից 10 միավոր, Ժոնգթունգ մակնիշի 562 միավորից 7 միավոր, Հայգեր մակնիշի 103 միավորից 9 միավոր, փոքր դասի միկրոավտոբուս 100 միավորից 14 միավոր։ Այսքանը, շնորհակալություն։ Ման մակնիշի ավտոբուսները տոկոսային էլի շատ բարձր է անսարքության թիվը, ինչի՞ է այդպես։ Պարոն քաղաքապետ, Ման մակնիշի պահեստամասերի խնդիր ունի էլի Ման մակնիշը, էլի հանդիպել ենք անցած շաբաթ, քննարկել ենք այդ հարցը, մի քիչ տեխնիկական խոտաններ է ի հայտ գալիս տեխնիկաների վրա, մեկ փոխարինումը տևում է։ Դա վերջին 6 ամիսն է, եթե այս տեմպով էլի շարունակվի, այդ ընկերության հետ էլ չենք կարողանա ուղղակի շարունակել մեր համագործակցությունը, սա վերջնական և հստակ փոխանցեք։ Շատ լավ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։